ամեն կազմակերպության ՀԿ-ի համար գալիս է ինչ-որ մի պահ, երբ ինքը բավականին ծանր վիճակում է հայտնվում, ֆինանսապես նոր գումարների հայթայթելու կարիք է լցկում, և հենց այդ ժամանակ էր 2000 թվականների սկզբին, երբ մենք եկանք մի պահի, երբ այդ հարցը բավականին լուրջ էր կանգնած, և մտածում ենք, թե իսկ ինչպես կարող ենք կայունությունը ապահովել, և որոշեցինք ի վերջո հիմնել փոքրիկ առևտրային կազմակերպություն։ Գտել ենք ամենալավ տարբերակը, ամենաճիշտ ճանապարհը, որ ինքը հասարակական կազմակերպությունը հիմնադիր հանդիսանա այդ առևտրային կազմակերպության։ Փորձում ենք այնպես անել, որպեսզի նույն խումբը աշխատի հիմնականում և հասարակական կազմակերպության և առևտրային կազմակերպության համար, քանի որ մենք խոսում ենք համադրության մասին, հասարակական կազմակերպություն, որը հիմնում է փոքր առևտրային կազմակերպություն և որը գործում է այդ սոցիալական պատասխանատվությունը ունենալով և գիտակցելով։ Եվ սա իր պատճառը նաև նրա, որ մենք կարողանանք հասկանալ, թե որն է այն գործունեությունը, որով մենք կարող ենք զբաղվել և որը չի խանգարի մեր հասարակական դերին, չի խանգարի մեր հասարակական դիրքին այս մասնագիտական հանդիպման մեջ։ Եվ ի վերջո մենք տարբերակում ենք այդ երկու կազմակերպություններում երևի թե միայն օրենքով թույլատրված պայմանագրերի տեսակները, և շարունակում ենք այն, ինչ մենք անում ենք հասարակական կազմակերպությունում։ Այսինքն, մենք երբենք չենք արտադրել, օրինակ, առևտրային գովազդ, մենք արտադրում ենք միայն սոցիալական գովազդներ, որոնք ի վերջո շարունակում են գաղափարախոսությունը, որը մենք որդեգրել ենք։ Մենք փորձում ենք արտադրել այնպիսի ֆիլմեր, որոնք խոսում են նույն հիմնական հարցերի շուրջ, այն տեղեկություն են տալիս, որը մեր հասարակական կազմակերպության նպատակների շրջանակում ամուսնում, օրինակ հակամարտության հետ կապված ֆիլմեր, կան ֆիլմեր, որոնք պատմում են տարբեր միջազգային կազմակերպությունների գործնեության մասին, որոնք ի վերջո ոչ առևտրային նպատակ են կրում, ինչքանով է օգնում Ալտերան մեզ, որպեսզի մենք լինենք կայուն։ Օգնում է, բայց այսօր մենք չենք կարող ապրել միայն Ալտերայով, այսինքն հասարակական կառույցը, մեծնախաձեռնությունների կենտրոնը իհարկե չի կարող ամբողջովին գոյատևել միայն Ալտերայի օգնությամբ, բայց 10-ից 15% տարեկան մենք կարողանում ենք հայթայթել Ալտերայի միջոցով։